4 երեխաների հետ էլ սեռական բռնություններ իրականացվել։ Ծանրացնող հանգամանքների շրջանակը ընդլայնվեց։ Պատիժները իսկապես համադրելի չեն։ Պետքավոր անչափահասի նկատմամբ իրականացրած սեռական բռնությունը դրամական տուգանքով չպատժվի։ Ինչպես պաշտպանել անչափահասներին, սեռական բռնությունների դեմ պատիժները խստացել են։ Մենք մտցրեցինք շատ լուրջ խստացումներ, որոշ դեպքերում պատիժը խստացնելով անգամ ընդհանուր մինչև 4 անգամ։ Հարցը դու պատասխան 1000 մի գործ ունեմ, ու ես չեմ կար, սիաբանդ իր համար կայֆավատն է, ես էլ իմ գործ բաները թողեմ կամ սիաբանդի խոտ հետևից։ Ուրեմն քնած է ես սպառնում եք։ Ինձ ձեր ցալն է քնած։ Տենց հելան մարդիկ, սիաբանդը հելա, տեղաշորից տկլորել հելա։ Հելան մեր շորերը քցին մեր վրա։ Շատ ներողություն կներեք, 1000 անգամ ներողություն, էլ է։ Ուրեմն ես տկլոս եմ։ Այդ ձևի տկլոս ես առանց ձևով հելա դուրս։ Մոռացել է։ Բայց եթե վախտեր անցել, քո համբուտը չեմ սարք մեջը սպայն։ Ենի կատ շուն կար էստը։ 4 հատ։ 4 հատ։ Իրոք շունը վարվել է, որ ասեմ շունը վարվաշ է, շունը վարվել։ Մի հրդեհի պատմություն, ես դիներն ընդեմ Քեմբրիջի շրջանավարտի։ Աբսուրդ մեղադրանքներ են, անիմաստ։ Խոսել ենք հայերեն, նկատողություն են արել Մոսկվին, դա գավառիթ նա ռուս կամ յազիկ է։ Ճիշտ նկատողություն է, իհարկե։ Նրանք կարող են մտածել, թե հայհոյում ենք իրանց։ Հաջորդ քաղաքապետին կարող են ընտրել ոչ թե մոսկվացիները, այլ միգրանտները։ Հայոց լեզուն Մոսկվայի փողոցներում ինչպես են ապրում հայ միգրանտները Ռուսաստանի մայրաքաղաքում։ Ինձ ձևին վերաբերում, ոնց որ ես շատ գիտեմ, չեն բոմժի են վերաբերում։ Вот панаи ехали, вот просто не медиала։ Իրանք էլ որ գիտեն, մենք քրիստոնյա ենք, արդեն ջոգում են։ Օլիմպիսկի պրոսպեկտը ասֆալտ էին անում, ասենք։ Ես նայել եմ լրիվ ախալքալակի տեկա ժողովուրդը, այնքան լավն էին, ունես լավ ասֆալտ արեցին, ոնց կարա ռուսը այդ մարդկանց թարթնայի։ Բներում, որտեղ հիմնականում միգրանտներ են ապրում, կարող է հաշվարկված լինել մի քանի տասնյակ մարդ։ Այդպիսի տները Մոսկվայում անվանում են ռետինե բնակարաններ։ Իխ обманывают, вот в чём дело։ Վաղը, ուղիղ ժամը 22-ին, Կիրակնորյա Հորիզոն, մարդկային ճակատագրերի սպասված և անսպասելի շրջադարձերի մասին։